Ողջույն, սիրելի հայրենակիցներ, եթերում մեր պատմության դասերը հաղորդաշարն է եւ ինչպես խոստացել էինք նախորդ մեր հաղորդման ժամանակ, այսօրվա հաղորդումը պետք է նվիրվի ավարայրի ժամանակաշրջանի դասերին։ Ավարայրի դասերը մենք այսպես որոշեցինք վերնագրել այս մեր թողարկումը, միանշանակորեն հետևելով մեր հաղորդաշարի գլխավոր սկզբունքին, որ պատմությունը ամենևին էլ դատարկը պարտության համար չի, այլ պատմությունը նախ եւ առաջ դասեր քաղելու համար է, մեր օրյա իրականության համար է եւ հատկապես մեր հետագա քայլերի ապագայի համար, ինչի կարիքը մենք շատ եւ շատ ունենք։ Եվ երբ որ մենք հայացք ենք գցում ավարայրի ժամանակաշրջանի վրա, տեսնում ենք, որ շատ ու շատ դասեր ունենք քաղելու այսօր, եւ եթե մենք քաղած լինեինք այդ դասերը, մեր պատմության վերջի շրջանի բազմաթիվ ձախողումներ կարող էին եւ տեղի չունենալ։ Մինչև մեր բունյութին անցնելը, ավանդույթի համաձայն անդրադարձ կատարեմ մի քանի նամակների։ Ուրեմն մեր նամակագիրներից Ռուսաստանից Կարեն Ենգոյանը հարցում է անում կապված հայոց բուն տոմարի 4500-ամյակը նշելու տոնակատարությունների հետ։ Ուրեմն մեր ամենաառաջի հաղորդումը նախորդ տարվա դեկտեմբերին, երբ որ մենք եթեր դուրս եկանք, ես հատուկ նշեցի, որ 2008-ին մենք ունենք առնվազն երկու խոշորագույն ազգային պետական տոն, մեկը մայիսի 28-ին պետականության վերականգնման 90-ամյակի նշումն է, որը պետական, այսպես, որոշակի միջոցառումներ իրականացում են, երկրորդը մենք բազմաթիվ առաջարկներ ներկայացրեցին կառավարությանը, ցավոք սրտի, այսպես, մեծ ծրագրեր չեն նախատեսվում եւ կարվի ավելի, այսպես, փոքր ուժերով։ Մենք անշուշտ հաղորդում կնվիրենք մեր հաղորդաշարի օգոստոսի 11-ին հայոց բունտոմարի 4500-ամյակը նշելու։ Ինչ խոսք շատ լավ կլներ, եթե այդ միջոցառումը ոչ թե միայն Հայաստանում, այլ համահայկական նշում ստանար, ասենք այնպիսի հանդիսավորությամբ, ինչպես որ քրիստոնեության 1700-ամյակը կամ Մաշտոցյան այբուբենի 1600-ամյակը, կարևոր տոներ, եւ ցավոք սրտի դա չի նշվի մեծ մասշտաբով։ Մենք նույնիսկ մեր ներկայացրած առաջարկների մեջ կար նկարանել հատուկ գիտահանրամատչելի ֆիլմ օրացույցի ծագումը եւ այնտեղ ցույց տալ հայկական լեռնաշխարի նշանակությունը, ընդհանրապես հայկական լեռնաշխարը որպես աստղագիտության հայրենիք եւ տոմարական հաշվարկների սկզբնավորման կենտրոն, համաշխարհային կենտրոն, ընդ որում հիմնականում հենվելով օտար ուսումնասիրողների տվյալների վրա, ցավոք սրտի այս ծրագիրը եւս մինչեւ հիմա մնում է միայն թղթի վրա որպես լավ մտահղացում, ֆինանսավորումը ինչ օրս դեռևս չի ստացվել։ Ինչևէ, հուսանք, որ ավելի մեծ տոներ ավելի պատշաճ մեզանում կնշվեն։ Հասմիկ Ռշտունու նամակը ունենք հետաքրքիր, որտեղ հարցում է անում Վարդան Վասակյան վեճի հետ կապված, այսինքն Վասակ Սյունու գնահատականի վերանայման խնդրին, որին անշուշտ մեր հաղորդման ընթացքում պիտի անդրադառնանք։ Ռուբեն Հովակիմյանը Փարիզից գոհունակություն հայտնելով մեր նախորդ երկու հաղորդումների հետ կապված, հարցում է անում, արդյոք չի լինելու անդրադարձ Սարդարապատի, Բաշապարան եւ Ղարաքիլիսայի հերոսամարտերին նվիրված։ Անշուշտ պետք է լինի, որովհետեւ մեր հաջորդ հաղորդումը պետք է նվիրվի հայոց պետականության վերականգնմանը 18 թվականի, որովհետև դա մենակ հանրապետության հիմնադրման օր չի, մենք կնեղացնենք, եթե այդպես ներկայացնենք, դա մի քանի դար պետականություն չունենալուց հետո հայկական պետականության վերականգնում է եւ 90-ամյակը նշելիս մենք անշուշտ պետք է անդրադարձ կատարենք 3 հերոսամարտերին, որոնց արդյունքում է, որ մենք ստացանք Հայաստանի Հանրապետությունը 1918 թվականի մայիսի 28-ին։ Հակառակ դեպքում, եթե այդ հերոսամարտերում մենք տանուլ տված լինեինք, ապա այսօր ընդհանրապես Հայաստան պետության գոյության խնդիրը պիտի կասկածի տակ լիներ։ Հաջորդ հաղորդմանը մենք անշուշտ անդրադարձ կկատարենք։
Եվ մեկ ուրիշ նամակ, որ ստացել էի երևի 1-1.5 ամիս առաջ, տեղեկացել էի մեր հայրենակիցներից մեկից, որ Ամերիկայում պատրաստվում է նկարահանվել ֆիլմ նվիրված ավարայերի ճակատամարտին, ուղարկվել էր ուրեմն կայքի հասցեն, ես նայեցի այդ կայքը, հիմա խնդրեմ օպերատորին ցույց տա ուրեմն այդ ինչպես ասենք, պլակատը, պոստերը, հա, ինձ համար միայն մի անհասկանալի բան կար, ֆիլմը պետք է կոչվի Բյուզանդիայի արևելքը, դուք տեսնում եք հիմա վերևի աչանկյունում գրված, հասկանալի է, որ իրենք փորձում են ավելի այսպես հայտնի կայսրության անվան հետ կապելով, գուցե թե ավելի այսպես ռեկլամային, հա, ինչ-որ մի բան ապահովել, չգիտեմ իհարկե ֆիլմի ոչ սյուժեին եմ տեղյակ, ոչ ճիշտ ասած, այնքան ինչքան որ տեղակայված էր իրենց վեբ կայքում, այդքանին եմ ծանոթ, ես ուզում եմ հաջողություն մաղթել մեր հայրենակիցներին, որոնք նախաձեռնել են այս ֆիլմը, որովհետև այնտեղ նշվում էր, որ Ամերիկայում նաև դրամահավաք է անցկացվում մեր հայրենակիցների շրջանում, ուզում եմ հաջողություն մաղթել և հույս ունենալ, որ դա կլինի պատմական ճշմարտությունը վերհանող կարևոր ֆիլմ և մեզ շատ մեծ ասելիք կունենա այդ ֆիլմը, որովհետև ինքը ավարայերի թեմատիկան շատ մեծ ասելիք ունի և այդ իմաստով չափազանց կարևոր է մեծածավալ ֆիլմի նկարահանումը այդ թեմայով։ Եվ անցնենք արդեն մեր բուն այսօրվա թեմային, ավարայերի ճակատամարտին, ավելի ճիշտ ավարայերի դասերին, այսպես 450-51 թվականի Հայաստանում ծագած ժողովրդական ապստամբությանը և ապստամբության դասերին։ Ուրեմն նախ ես կուզենայի, որ մենք մի շատ կարևոր բան արձանագրեինք մեզ համար։ Մեր պատմության մեջ, երբ որ այսպես վեր ենք կանգնում և փորձում ենք ամբողջ ժամանակագրության մեջ դիտարկել, տեսնում ենք, որ մեր պատմության մեջ մենք թույլ ենք տվել, երբեմն թույլ ենք տվել մեծ խոշոր սխալներ, հետո չգիտակցելով այդ սխալի մեծությունը, շարունակել ենք հետևել և չենք շտկել։ Եվ այդ իմաստով, եթե մենք դիտարկում ենք հենց 450-51 թվականի դեպքերը, տեսնում ենք, որ խոշորագույն նման մի սխալ մենք թույլ էինք տվել ավարայրից բավականին առաջ, մոտ 400-ամյակ առաջ։ Որն էր այդ սխալը? Ուշադրություն դարձրեք, հարգելի հայրենակիցներ, մեր նախկին թագավորությունները, երբ որ մենք դիտարկում ենք դեռ Քրիստոսից առաջ եղած թագավորությունները, այդ թագավորություններում Հայաստանի ճակատագիրը լուծում էր միանշանակ հայկական էլիտան։ Խնդիրները լուծվում էին հայկական արքունիքում, որևէ միջամտություն հայերի ներքին գործերին չէր կարող լինել, դեռ ավելին, երբ որ մենք ունեինք աշխարակալություններ, մենք ինքներս էինք լուծում ուրիշների խնդիրները և ինքներս էինք ի վիճակի միջամտել մյուս հարևան պետությունների ճակատագրին։ Սակայն 1 թվականին Արտաշեսյան հարստության անկումից հետո Հայաստանում սկսում է այսպես անկայուն իրավիճակ և օգտվելով դրանից Պարթևստանը և Հռոմը փորձում են հայոց գահին բարձրացնել իրենց դրածոներին և այդ ընթացքը մեզանում ավելի այսպես անկայունության մի ժամանակաշրջան է որպես հայտնի, դա 1-ից մինչև 66 թվականը Քրիստոսի ծննդյան ժամանակաշրջանն է և այդ ժամանակաշրջանում է, որ մենք տեսնում ենք հայկական էլիտան դեռևս շարունակում է իր կարևոր դերակատարումը ունենալ։ Օրինակ Վոնոն Արշակունին, որը 16-18 թվականներին էր իշխում, նա գահընկեց է արվում հայկական աշխարհաժողովի կողմից։ Այսինքն չկա թագավոր, բայց աշխարհաժողովը, երկրի բարձրագույն խորհրդակցական մարմինը, ինքը իզորու է լուծել երկրի ճակատագրի հարցը։ Եվ եթե անգամ Հռոմի կամ Պարթևստանի աջակցությունը վայելող որևէ գահակալ է բարձրացվում Հայաստանում իշխանության գլուխ, ապա հայկական քաղաքական էլիտան ի վիճակի նրան գահընկեցանելու, եթե նա անարժան գահակալ էր։ Եվ դրանից հետո մենք տեսնում ենք առաջին դարում տեղի ունենում մի երևույթ, կնքվում է մի պայմանագիր, 64 թվականին Հրանդեայի պայմանագիրը, որը հիմա ես կասեմ մի բան, որը հակասում է մեր բոլոր դասագրքերին, բայց պատրաստ եմ ամենայն պատասխանատվությամբ դա պնդել։ Կնքվում է 64 թվականին Հրանդեայի պայմանագիրը, որը մեր պատմության մեջ չգիտես ինչի համարվում է մեծ նվաճում։ Նվաճում այն իմաստով, որ դրա շնորհիվ արշակունիները հաստատվեցին մեծ հայքի գահին։ Այս թագավորությունը անկում չէր ապրել, պարզապես մի դինաստիա, որը ի դեպ ծագումով հայկական չէր, հաստատվում է մեծ հայքի գահին։ Հիմա
Ամենավտանգավոր կետը, որ կար պայմանագրի, որի վրա ուզում եմ ուշադրություն հրավիրել, որովհետև այստեղից է մեկնարկում մեր անհաջողությունների մեծ շարքը, հետևյալն էր, որ հայոց գահին թեկնածու պետք է առաջադրի Պարթևստանը և հաստատի Հռոմը։ 64 թվականի այս պայմանագիրը, որը նորից եմ կրկնում, մեր գրքերում, մեր դասագրքերում, չգիտես ինչի փառաբանվում է, սա մեծագույն նահանջ էր։ Պարթևները հաստատում են, առաջարկում են, Հռոմը հաստատում է, իսկ ուր է հայ քաղաքական էլիտան։ Եվ սա մեր մեծագույն բաց թողումներից մեկն էր, որը հետագայում շարունակվում է։ Որպես շարունակություն, տեսեք, առաջինից երրորդ դարերում բավականին անկայուն իրավիճակ էր Հայաստանում, երկրորդ դարի վերջին արշակունիները հաստատվում են որպես ժառանգական թագավորություն։ Այնուհետև 226 թվականին Պարսկաստանում տեղի ունենում հեղաշրջում, թվում է, թե պարսիկների ներքին խնդիրն է, արշակունիներին գահնկեցեն անում Սասանյանները, բայց դրանից հետո արշակունիները փախտում գալիս են Հայաստան, և Հայաստանը դառնում է արշակունյաց տոհմի այսպես հենակետը, պարսից Սասանյան տոհմը իր հենակետն է դարձնում Պարսկաստանը, և սկիզբ է առնում անվերջանալի պարսկահայկական պատերազմը, որի դրվագների մեջ են մտնում, և Տիրանի մասին պատմությունը, Արշակ II-ի մասին պատմությունը, Պապ թագավոր և այլն, այս ամբողջ շղթան, երբ որ իրականության մեջ երկու արքայատ տոհմեր, երկուսն էլ ոչ հայկական ծագումով, արշակունիներ և սասանյաններ պայքարում են հանուն պարսից գերագույն գահի, արդյունքում ոտատակ է գնում Հայաստանը։ Եվ այսպիսի մի ոչ նորմալ իրավիճակ է ստեղծվում, որը գալիս է և հանգեցնում է 387 թվականին Հայաստանի բաժանմանը, մեծ հայքի բաժանմանը։ Փոքր հայքը գտնվում էր արդեն արևելյան հռոմեական կայսրության կազմում, և մեծ հայքի կիսվելով մենք տեսնում ենք, որ Հայաստանը բաժանվում է երկու մեծ հատվածներ։ Ես խնդրեմ հիմա քարտեզը ցույց տրվի։ Մեծ հայքի փոքր մասը, արևմտյան մասը անցավ, ուրեմն, հռոմեական տիրապետության տակ, արևելյան հռոմեական տիրապետության տակ, որտեղ ընդամենը երկու տարի շարունակվեց արևմտահայկական թագավորության գոյությունը, Պապ թագավորի որդին էր ընդեղ իշխում, Արշակ III-ը, որը 389 թվականին, երբ որ մահացավ, ընդեղ արևմտյան մասում ընդհանրապես թագավորությունը վերացավ։ Արևելյան մասում Պարսկաստանի գերիշխանության տակ ընկավ արևելյան մասը, և մենք տեսնում ենք, որ արևելյան հատվածում մեր թագավորները, ավելի ճիշտ կլինի ասել, կիսանկախ դրություն էին պահպանում։ Ինչի կիսանկախ, որովհետև մենք տեսնում ենք 389 թվականին, երբ որ Խոսրով արքան մեծ հայքում իշխող փորձեց վերամիավորել Հայաստանը, Տիզբոնի կողմից, Պարսկաստանի կողմից միանգամից նա գահնկեցարվեց, ձերբակալվեց և բանտ տարկվեց։ Նրա փոխարեն թագավոր նշանակվեց, այսինքն մենք այստեղ արդեն չունենք լիակատար անկախությունը, սա կիսանկախ վիճակ էր, Վրամշապուհը, որը Խոսրովի եղբայրն էր։ Բարեբախտաբար Վրամշապուհը բավական ուշտված անձնավորություն էր, և գիտեք, որ նրա օրոք է, որ ստեղծվեցին հայոց Մաշտոցի կողմից, ստեղծվեց հայոց Այբուբենը, նոր գիրը, և հիմք դրվեց նոր Մաշտոցյան դպրությանը։ Այնուհետև մենք տեսնում ենք նորից անկայուն իրավիճակ, Պարսից Հասկերտ առաջին թագավորը գահ կբարձրացնի Հայաստանում իր որդուն Շապուհին, այնուհետև Պարսկաստանում գահակալական կռիվների ժամանակ կզոհվի և ինքը և իր որդին, Շապուհը, որը 416-20 թվականներն էր իշխել, կսկսվի նոր մեծ պատերազմ Պարսկաստանի և Բյուզանդիայի միջև, որը ավարտվում է 422 թվականին կնքված 50-ամյա խաղաղության պայմանագրով, և դրա համաձայն Հայաստանում թագավոր է դառնում Վրամշապուհի որդին, Արտաշիր կամ Արտաշեսը, և սա եղավ վերջին արշակունի թագավորը հայոց գահին։ Հիմա տեսեք, սկսում է մեր պատմության ամենա անհեթեթ և տխուր էջերից մեկը, 428 թվականին անկում է ապրում արշակունյաց թագավորությունը։ Նկատի ունեցեք, սա մեր միակ պետությունն է, որ անկում է ապրում առանց դիմադրություն ցույց տալու, որովհետև մենք առի դեռ կունենանք Բագրատունիները 1045-ից հետո, Գագիկ II-ը մինչև 1080 թվական պայքարում էր, 35 տարի մարդը պայքարում էր, Կիլիկիո հայոց թագավորությունը անկում ապրեց, Լևոն վերջին արքան Եվրոպայում, իսկ այստեղ մեր իշխանները Կիլիկիայում շարունակում էին շուրջ 50 տարի, մինչև 1424-25 թվականները պայքարել թագավորությունը վերականգնելու։ Արշակունյաց թագավորությունը զարմանալի անկում է ապրում և առանց այսպես հետևանքի, ընդ որում անկում է ապրում Մերոնց դավաճանության պատճառով։ Մի շարք նախարարներ պատճառաբանելով, որ
Արտաշիրը կամ Արտաշեսը արքայավայել չի կառավարում, այլ օգտագործում է իշխանությունը իր անձնական հաճույքների համար, դիմեցին Պարսի ցարքունիք, խնդրելով, որ մեզ պետք չի այսպիսի թագավոր, մեզ բերեք Պարսիկ մի մարսպան։ Բնականաբար Պարսիս կառավարությունը նման մի առիթի էր սպասում և անմիջապես իրականացրեց։ Տեսեք, մեր նախարարները արեցին պետականակործան մի քայլ, որտեղ դրանից առաջ, երբ որ մենք տեսնում ենք, Պարսկաստանը երբեք չի փորձում միջամտել Հայաստանի ներքին գործերին, ընդամենը արտաքին խնդիրներն է, բայց հետագայում, երբ որ արդեն անկում է ապրում թագավորությունը, վերածվում է մարսպանության, առաջին քայլերից մեկը եղավ այն, որ Գուգարքը, մեր հյուսիսային նահանգը անջատվեց Հայաստանից, միացվեց վրացական մարսպանությանը, Ուտիքը անջատվեց, միացվեց Աղվանից մարսպանությանը, անջատվեցին մի շարք նաև շրջաններ, և մենք տեսնում ենք, որ այս իրադրության մեջ բավականին և տարածքային կորուստներ ունեցավ Հայաստանը, և ի վերջո թագավորությունը կորցրեց, և դրան հաջորդում են հաջորդ արդեն տրամաբանական քայլերը, որ Պարսից կառավարությունը պետք է աներ ամբողջությամբ այսպես ձուլելու Հայաստանը և ամբողջությամբ իր մի խամաճիկային նահանգը դարձնելու նպատակով։ Որոնք էին դրանք։ Ուրեմն մենք տեսնում ենք 20 տարի չէր անցել այդ իրադարձությունից, 447 թվականին Հայաստանը ուղարկվում Դենշապու անունով պաշտոնյան, որը անցկացնում է աշխարհագիր։ Աշխարհագիրը դա մարդահամար և գույքահամար, դե անցկացրեցին աշխարհագիր, որից հետո մենք տեսնում ենք դրեցին, ինչպես Եղիշենը ասում, հարկեր դրեցին ոչ միայն շեների, այլև ավերակների վրա, և բացի դրանից Դենշապուհը հատուկ հանձնարարություն ուներ նախարարներին հանել իրար դեմ, պարակտում մտցնել նախարարների մեջ, իսկ այն նախարարները, սա դառնում է մշտական քաղաքականություն, և Վարդանանց պատերազմից առաջ, և Վահանանց պատերազմից առաջ, և հետո 6-րդ դարում կրտսեր Վարդանի ապստամբությունից առաջ, այն նախարարները, ովքեր որ կընդունեն զրադաշտականություն, նրանց տրվում են մեծ պատիվներ, նրանց տրվում էին բարձր պաշտոններ, եթե անգամ իրենք արժանի չէին այդ պաշտոններին, և ստեղծվում էր այսպես շահագրգռող մթնոլորտ, ովքեր որ կանցնեն կդառնան զրադաշտական, իրենք կստանան որոշակի այսպես մեծ պատիվներ, պարգևներ։ Դա ինչից հետո եղավ։ 395 թվականին Բյուզանդիայում քրիստոնեությունը դառնում է պետական կրոն, 313 թվականի Միլանի էդիկտով Հռոմում քրիստոնեությունը միայն թույլատրվել էր, իսկ 395-ից հետո դառնում է արդեն պետական պաշտոնական կրոն, և ինքնըստինքյան հավատքի հողի վրա Հայաստանը և Բյուզանդիան դառնում էին դաշնակից, ինչը հակասում էր զրադաշտական Պարսկաստանի շահերին, և դրա համար է, որ Պարսկաստանը ամեն ինչ պետք է աներ, որպեսզի Հայաստանում արմատախիլ աներ քրիստոնեությունը և փոխարենը հաստատեր զրադաշտականություն, Պարսից տերության պետական կրոնը։ Ինչ է հետևում դրան, տեսեք, 2 տարի այս հարկային քաղաքականությունը վարեցին, 447-ից 49, իսկ դրանից հետո արդեն եկավ հաջորդ, այսպես տրամաբանական քայլը, հասկերտ երկրորդի հրովարտակը, որում ուղղակի պահանջվում էր հայերից ընդունել զրադաշտականություն։ Ժողով հրավիրվեց պատասխան տալու համար հասկերտի նամակին, Արտաշատում հրավիրվեց այդ ժողովը, և հայերը շատ լավ գիտակցելով, որ կրոնափոխության առաջարկը սա միայն կրոնափոխության խնդիր չի, այլ նաև այստեղ պետական, ավելի ճիշտ ազգային ինքնության խնդիրն էր, որ վտանգվում էր, հայերը տվեցին բացասական պատասխան։ Ընդ որում պատասխանի մեջ նույնիսկ այսպես ակնարկվում էր, որ ինքը քրիստոնեությունը ավելի վեհ կրոն է, և պատկերացրեք հասկերտ երկրորդի կատաղությունը, երբ որ իր հպատակներին ինքը դիմում է, ընդունեն իր ճիշտ կրոնը, և պատասխանը գալիս է բացարձակապես բացասական, և նաև ինչ որ առումով վիրավորական այսպես երանգներ պարունակող։ Բնականաբար հասկերտը պահանջեց, որ Հայոց, Վրաց և Աղվանիս նախարարները ժամանեն Տիզբոն։ Նրանք գնացին Տիզբոն, և Տիզբոնում գիտեք, որ մահվան սպառնալիքի տակ պահանջվեց ընդունել զրադաշտականություն։ Այս իրադրության մեջ բնականաբար պետք է հայ նախարարները ընտրություն կատարեին, որտեղ ըստ էության հավաքված էր Տիզբոնում Հայոց, Վրաց և Աղվանից ամբողջ էլիտան, և բոլորը կարող էին մնալ Տիզբոնում և մահապատժի ենթարկվել, և երկրները իրենց մնում էին անտեր։ Փոխարենը իրենք որոշում կայացրեցին առերես ընդունել զրադաշտականություն, վերադառնալ հայրենիք, հասնել երկիր և ընդեղ բարձրացնել ապստամբության դրոշը։ Ընդհանուր համաձայնության եկան, և
հասկերտը ոգևորված ընդունեց այս որոշումը, նրանց հետ ուրեմն ուղարկեց 700 մոգերի, որոնք պետք է գային Հայաստան և 1 տարվա ընթացքում Հայաստանում կրոնական հեղաշրջում իրականացնեին, ինչպես որ ժամանակին դա իրականացել էր 301 թվականին, և հայ նախարարները, հայոց վրա ծաղվանից նախարարները վերադառնում են 700 մոգերի ուղեկցությամբ։ Այստեղ տեղի ունեցան մի քանի դեպքեր, որոնք հայտնի են, հատկապես Անգղում, Զարեհավանում, հայ հոգևորականները, որոնցից հատկապես աչքի էր ընկնում Մաշտոցի և Սահակ Պարթևի ավակ աշակերտներից Ղևոնդ Երեցը, նրա առաջնորդությամբ հարցակվեցին, այսպես դավանափող եղած նախարարների և նրանց ուղեկցող մոգերի վրա, և հատկապես Անգղում բավական մեծ բախում եղավ, սակայն նախարարները շտապեցին հանգստացնել, մանավանդ երբ որ Պարսիկ մոգերի մի մասը սպանվեց և մյուս մասը վտարվեց երկրից, շտապեցին հանգստացնել երկրին և անմիջապես լուրը տարածվեց երկրում, որ նախարարները դա արել են պարտադրված, որպեսզի հնարավորություն ունենան հայրենիք վերադառնալու։ Եվ դրանից հետո բնականաբար իրենք անցան արդեն ավստամբության լուրջ նախապատրաստմանը։ Այստեղ կա մի դրվակ, որը մեզանում երբեմն նշվում, երբեմն անտեսվում է։ Ցավոք սրտի, ես սա հիմա պիտի ասեմ և պիտի ասեմ բոլոր փաստերի մասին, և դրական, և բացասական։ Մի պահ դադարեցնեմ այս ժամանակագրությունը, պարզապես մեր պատմության մեջ ավարայրի ճակատամարտի նկատմամբ եղել են այսպես ծայրահեղ մոտեցումներ։ Ավարայրից հետո մինչև 19-րդ դարի վերջը մեր մոտ եղել է Վարդան Մամիկոնյանը բացարձակ սրբացված է, Վասակսյունին, բնականաբար նրա հակառակորդներ, պետք է ուրեմն բացարձակ լինի չարագործ։ Այսինքն մեզանում մի տեսակ հեքիաթի սյուժեով է ամեն ինչ ստեղծվել, կա բացարձակ սպիտակ և կա բացարձակ սև։ Մարդկային իրականության մեջ այդ դրանք չեն լինում, դրանք Աստված և Սատանա են, իսկ մարդիկ միշտ էլ այդ տարածության մեջ են լինում։ Եվ մենք տեսնում ենք քայլեր, որոնք այնուամենայնիվ խորհելու տեղիք են տալիս։ Տեսեք, Վարդան Մամիկոնյանը այդ ժամանակ որոշում է ընտանիքով հեռանալ Բյուզանդիա։ Վասակսյունին, որ մեզանում այսպես դավաճանի սև պսակով է ներկայացվում, ինքը խնդրում է, համոզում է նամակով, որպեսզի Վարդանը չհեռանա այդ վճռական պահին երկրից և մնա։ Եվ այդտեղ հենց ներկայացում է ապստամբության ծրագիրը, որը Վասակսյունու ծրագիրն էր, և դա փաստող բազմաթիվ տեղեկություններ կան։ Ծրագիրը հետևյալն էր, որ բյուզանդացների հետ, բյուզանդացները խոստացել են, որ կօգնեն։ Կա նախնական համաձայնություն, որ իրենք ռազմական օգնություն ցույց կտան։ Հայաստանի հետ էին Վրաստանը և Աղվանքը, և Վասակսյունին, որ մինչև Հայաստանի մարսպան դառնալը եղել էր վրաց մարսպան, գրում է նամակում, որ ինքը մինչև վրաց մարսպան եղած ժամանակ շատ լավ կապեր է հաստատել հոների հետ, և հոներին կուղարկեն նվերներ, այսինքն տվյալ դեպքում համարյա թե այսպես կաշարկ տալու նման մի բան, և նրանք ևս հյուսիսից կարշավեն։ Այսինքն ապստամբության ծրագիրը հետևյալն է. Հայաստան, Վրաստան, Աղվանք մեկ ուժ Պարսկաստանի հյուսիս արևմուտքից, արևմուտքից բյուզանդական կայսրությունը պետք է հարձակվեր, հյուսիսից հոները պետք է արշավեին։ Միաժամանակ 3 ուղությունից արշավանքը թվում է, թե 99% հաջողությունը պետք է ապահովեր ապստամբության, եթե չլինեին ինչ-որ խանգարող հանգամանքներ։ Այս եթեին մենք դեռ կանրադառնանք, մերոնց հաշվարկի մեջ որն էր վրիպումը։ Այնուամենայնիվ Վարդան Մամիկոնյանը համոզվում է, վերադառնում է, և միասին միացյալ ուժերով սկսում են ապստամբության նախապատրաստումը։ Ինչ քայլեր ձեռնարկեցին, ուրեմն նախ երկրի ներսը մաքրեցին պարսկական ուժերից, և այդ ժամանակ մարսպան Վասակսյունին և նախարարները, սպարապետ Վարդան Մամիկոնյանը, բոլորը միասնական էին, և որոշում են բանակը բաժանել 3 մասի, ավելի այսպես կտրուկ գործողություններ սկսելու համար, որոնցից այդ ժամանակ, ի դեպ, արդեն Աղվանքից եկել էր օգնության խնդրանքով նրանց պատվիրակությունը, պարսիկները զորք էին մցրել Աղվանք, որը եթե միանար Վրաստանում գտնվող վրացական բանակին, թիկունքից նախ կճնշեր Վրաստանում և Աղվանքում ապստամբությունները, և թիկունքից կհարվածեր հայերին։ Եվ այդ իսկ պատճառով մերոնք որոշում են բանակը բաժանել 3 մասի։ Վարդան Մամիկոնյանը վերցնում է բանակի մի մասը և շտապում է Աղվանք օգնության, հաջող ճակատամարտ տալու և հաղթելուց հետո նախատեսում էր շարժվել դեպի Ճորապահակ, որտեղ նա պետք է կնքեր դաշին կնքեր հոների հետ։
Երկրորդ հատվածը պետք է վերցնել Ներշապուհ Արծրունին եւ Իշներ Պարսկաստանի սահմանի մոտ Հեր Զարեհավան գավառները, որտեղ անակնկալ հարձակում, եթե լիներ պարսիկների կողմից, կարողանար կանխել։ Երրորդ հատվածով Վասակսյունին մնում էր Այրարատում, երկրի կենտրոնում, եթե Վարդան Մամիկոնյանը դժվարություն հանդիպեր Աղվանքում, դժվարությունների հանդիպեր, ապա Սյունիքից Վասակսյունին պետք է զորքերով օգնություն ուղարկեր Վարդան Մամիկոնյանին, ինչը որ չեղավ։ Եվ միաժամանակ շատ կարևոր մի բան, պատվիրակություն է ուղարկվում Բյուզանդիա, Կոստանդնոպոլիս, եւ պատվիրակության այսպես ղեկավարը Վահան Ամատունին էր, որը Հայաստանի հազարապետն էր եղել, պարսիկների կողմից պաշտոնազրկվել էր, բայց ապստամները նրան ճանաչում էին հենց այդպես, որպես հազարապետ, եւ Վահան Ամատունին մեկնում է Կոստանդնոպոլիս, որպիսի այնտեղ որոշակիորեն նրանց խոստման շուրջ բանակցություններ վարվի, թե երբ պետք է բյուզանդացները սկսեն իրենց օգնությունը։ Այս իրադրության մեջ Վարդան Մամիկոնյանը սկսեց ռազմական գործողությունները։ Հիմա խնդրեմ քարտեզը ցույց տամ։ Շարժվելով ուրեմն Այրարատի տարածքից, Վարդան Մամիկոնյանը հասնում է մինչև Խաղաղ քաղաքը, այսօրվա Ղազախ քաղաքն է, որը Ադրբեջանի կազմի մեջ է գտնվում, եւ այնտեղ տալիս է բացառիկ մի ճակատամարտ, որի մասին մեր պատմագրության մեջ այսպես միշտ հարևանացի ասվում եւ անցնում է։ Այդ ճակատամարտում Խաղաղի ճակատամարտը ինչով է շատ կարևոր մեր պատմության մեջ։ Մեզանում ընդհանրապես քիչ ուշադրություն է դարձվել այս ճակատամարտին, որի պատճառը թերևս ավարայրի ստվերի տակ մնալն է։ Հիմա ինչ տեղի ունեցավ։ Խաղաղում զորքը գնում էր բավական այսպես անակնկալ, տեղյակ չլինելով, որ պարսիկները տեղեկացել են հայկական զորքի զորաշարժի մասին եւ դարան էին մտել, պատրաստվել էին։ Եվ Վարդան Մամիկոնյանը, երբ որ գնում էր, հանկարծակի դարանից Սեբուխտը, պարսիկների զորահրամանատարը, հրաման տվեց հարձակումը սկսել, եւ հարձակումը անակնկալ էր, խուճապի չմատնվեց, սա հազվագյուտ բան է, երբ որ բանակը, գիտեք, ամեն անգամ, երբ որ գնում է, պետք է տեղավորվի, դիրքավորվի, եւ երթով գնում էին միամիտ իրենց համար, մեկ էլ հանկարծ կազմակերպած բանակը հարձակվում է։ Քարտեզը խնդրեմ, հա, ցույց տրվի։ Ուրեմն, եւ այս ընթացքում մենք տեսնում ենք, որ Վարդան Մամիկոնյանը անմիջապես զորքը բաժանեց երեք մասի, մի կենտրոնը վերցնելով ղեկավարությունը իր վրա, արշավիր կամսարականին հանձնարարելով ուրեմն աջ թևը, իսկ խորեն խորխորունուն ձախ թևը, եւ տեղի ունեցավ բացառիկ ճակատամարտ, որտեղ ինքը հաղթանակ տարավ։ Դրանից հետո ինքը ջարդ տվեց նաեւ գնաց հասավ մինչև ճորապահակ, ջարդ տվեց այնտեղ գտնվող պարսկական զորամասերին եւ հաստատեց ճորապահակում Ալանաս դրանը, այսպես վերահսկողությունը տվեց Վահան Աննով աղվանից իշխանին, որից հետո փոխօգնության դաշինք կնքեց հոների հետ, պայմանավորվածությամբ, որ նրանք եւս պատերազմ պետք է սկսեին պարսիկների դեմ։ Ես մի պահ կանգ առնեմ նորից Խաղաղի ճակատամարտի վրա, որովհետեւ համաշխարհային ռազմարվեստի պատմության մեջ համարվում է, թե առաջին ճակատամարտը, որը որևէ զորավար տվել է, այսպես անակնկալի հարձակվելով եւ ընթացքից մարտի մեջ մտնելով, դա համարվում է Սուվորովի 1799 թվականին Տրեբիա գետի մոտ ռուս-ավստրիական բանակով ֆրանսիական բանակի դեմ տարած հաղթանակը։ Մինչդեռ մենք տեսնում ենք դրանից շատ ավելի առաջ, փաստորեն սա 18-րդ դարի վերջն է, իսկ 5-րդ դարում մենք տեսնում ենք Վարդան Մամիկոնյանը տանում է այդպիսի հաղթանակ։ Ընթացքից մտնում է միանգամից ճակատամարտի մեջ եւ տանում է բացառիկ փայլուն մի հաղթանակ։ Սա Վարդան Մամիկոնյանի ռազմական բացառիկ տաղանդի մասին վկայող տեղեկություն է, որը կրկնում է մեր մոտ մի տեսակ ստվերում է մնացել, ավարայրի ստվերում է մնացել, ինչը որ իրավացի չի, Խաղաղի ճակատամարտը պիտի շատ բարձր գնահատվի։ Այնուհետև այս ընթացքում, մինչև Վարդան Մամիկոնյանը գնաց Խաղաղում հաղթեց, հասավ ճորապահակ, այս ընթացքում պետք է որ արդեն վերադարձած լիներ Վահան Ամատունու պատվիրակությունը։ Ցավոք սրտի մերոնք ունեցան շատ լուրջ խնդիր, որովհետև բյուզանդացիները երրակի դավաճանություն արեցին հայերի նկատմամբ։ Ինչի երրակի։ Նախ առաջինը խոստացել էին, որ կօգնեն եւ հրաժարվեցին խոստումից։ Սա բավականին ծանր էսպես տպավորություն թողեց։ Երկրորդը նրանք թույլ չտվեցին, որ բյուզանդական հատվացի հայ իշխանները, որոնք պատրաստ էին իրենց զորքերով մասնակցելու իրենց եղբայրների
մղած պայքարին, թույլ չտվեցին նաև բյուզանդական մասի հայ իշխաններին իրենց զորքերը ուղարկել, եւ երրորդը, որ ամենայսպես ամոթալին էր բյուզանդացների համար, որովհետեւ մինչ այդ մենք պայմանավորվածության ենք եկել, դաշնակիցներ էինք, նրանք ապստամբության ծրագիրը գաղտնի հայտնում են Պարսից կառավարությանը։ Եվ մեր ապստամբությունը հայտնում է բավականին տխուր մի իրավիճակում։ Այսինքն նախնական հաշվարկը, որ արևմուտքից Բյուզանդիան պիտի գա Հայաստան, Վրաստան աղվանք որպես մեկ ուժ, հյուսիս արևմուտքից պետք է հարվածեն, իսկ հյուսիսից հոները, գլխավոր այն ուժը, որի վրա հաշվարկը արվում էր, Բյուզանդիան դուրս է գալիս ծրագրից։ Եվ սա պատճառ դարձավ, որ Վասաքսյունին իր կողմնակիցներով գտնում էր, որ պետք է դադարեցնեն ապստամբությունը, սկսեց նամակներ գրել Հասկերտին, որ որևէ մեծ բան չի եղել Հայաստանում, փոքր խժդժություններ են, ես ինքս կկարգավորեմ, զորք մի ուղարկիր։ Եվ որոշեց սպասել ինքը իր կողմնակիցներով, գտնում էին, որ պետք է սպասել հարմար մի իրադրության, երբ որ ասենք Պարսկաստանի դեմ մեծ պատերազմ կսկսի եւ Պարսկաստանը կհայտնվի ծանր դրության մեջ, որտեւ Բյուզանդիան չեր գալու, փաստորեն հայեր, վրացներ, աղվանները մնում էին ըստեյության մենակ, հոների գալու ժամկետը դեռևս հստակ չէր, թե նրանք երբ կգան, եւ այս իրադրության մեջ Վասաքսյունին իր կողմնակիցներով որոշեց դադարեցնել ապստամբությունը։ Վարդան Մամիկոնյանը տեղեկանալով այդ մասին ճորապահակից շտաբ վերադարձավ Հայաստան, եւ այստեղ է, որ ցավոք սրտի հայկական ազնվականությունը, հայկական էլիտան չեկավ ընդհանուր հայտարարի։ Նրանք հայտնվեցին փաստորեն բարիկադի երկու կողմերում, Վասաքսյունին իր կողմնակիցներով պնդում էր, որ ապստամբության համար պատեհ ժամանակ չի, որովհետև ապստամբության նախնական ծրագիրը փաստորեն ձախողվել է, Վարդան Մամիկոնյանը իր կողմնակիցներով գտնում էր, որ ոչ, սկսել ենք, պետք է շարունակենք մինչև վերջ։ Ես ձեռնպահ պիտի մնամ այսպես գնահատականներ տալուց ոչ Վարդան Մամիկոնյանին, ոչ Վասաքսյունին, բնականաբար, գիտեք, գրականության մեջ շատ-շատ խոսվել է այդ մասին, ինձ համար որպես 21-րդ դարում ապրող հայ մարդու շատ ավելի կարևոր է խնդիրներին, երբ որ նայում եմ, ազգային պետական գերակա շահը, արդյունքում ստացվեց այնպես, որ մենք իհարկե մեծ հաշվով կորուստներով դուրս եկանք, եւ այս հակասության մեջ ես անկեղծորեն հավասարապես մեղավոր եմ համարում եւ Վարդան Մամիկոնյանին եւ Վասաքսյունին, որովհետեւ սա կարծես թե մեր մոտ դառնում է քրոնիկական, քիչ հետո կխոսենք այդ մասին, եւ երբ որ կա գերխնդիր, փոխարեն այսպես զիջումների գնան եւ փորձեն գալ ընդհանուր համաձայնության, նրանք դժվար է ասել, այստեղ ամբիցիաներն էին խոսում, թե այլ ինչ որ պատճառներ կային, բայց հայտնվում են բարիկադի երկու կողմերում, հայկական ուժերը ջլատվում են, արդյունքում բնականաբար Պարսկաստանը պետք է շտապեր ճնշել այդ ապստամբությունը։ Մանավանդ որ պարակտումից հետո մենք տեսնում ենք Վարդան Մամիկոնյանը իր կողմնակիցներով ստեղծում է նոր կառավարություն, եւ կառավարության մեջ Հովսեփ Վայոց Զորցին, կաթողիկոսի տեղապահ, դառնում է մեծ դատավոր, այսինքն օրինական այդ պաշտոնը վերադարձում է իրեն, Վահան Ամատունին կրկին ճանաչվում է հազարապետ, Վարդան Մամիկոնյանը սպարապետն է, եւ հետաքրքիր տեղեկություն մենք ունենք 10-րդ դարի պատմիչ Թովմա Արծրունուց, ասում է, որ քննարկվում էր նաեւ թե ում պիտի հրճակեն թագավոր, քանի որ Վասաքսյունին հասկանալիորեն, եթե միասնական լինեին, Վասաքսյունին պետք է դառնար թագավորը, մարսպանը ինքն էր առաջի դեմքը երկրի, սակայն պարակտումից հետո նշվում է, որ քննարկում էին Վահան Ամատունու թեկնածությունը, հետո կանգ առան Վարդան Մամիկոնյանին թագավոր հրճակելու գաղափարի վրա։ Այստեղ տեղի ունեցավ 450 թվականի աշնաններ, տեղի ունեցավ մի իրադարձություն, որը մի քիչ էլի անհասկանալի է։ Ես ճիշտ ասած առաջին անգամ ուսանող էի, երբ որ կարդացի, ինձ համար շատ տարօրինակ թվաց։ Ինչն էր տարօրինակ։ 450 թվականի աշնան վերջին, երբ որ արդեն ձմեռնամուտ էր, Վարդան Մամիկոնյանը, տեսնելով, որ չունեն միջոցներ, որոշեց ցրել բանակը եւ հրամայեց գարնանը նորից հավաքվել։ Ինչի համար է տարօրինակ, որովհետեւ եթե 3 ամիս ընթամենը միջոցներ չունես, որ բանակդ կերակրես, ինչ ուժերով ես դուրս գալիս ապստամբության, երբ որ աջակից մեծ ուժերը չկան։ Այստեղ իսկապես տարօրինակ է։ Ինչևէ, բայց գուցե թե կային լրացուցիչ ինչ որ կետեր, որոնց մասին մենք չգիտենք, դրա համար այսպես դատողի կեցված բնականաբար չընդունենք։ Հետևելով դեպքերի տրամաբանությանը, հերթականությանը, մենք տեսնում ենք, որ Պարսիկները պետք է կանխեն, եւ 451 թվականի գարնանը բավական մեծ զորաբանակ, մոտ 80-ից 90 000, որ ուներ մարտական փղեր, ուներ մատյան գունդը,
Մուշկան Նիսալավուրտի գլխավորությամբ ուղարկվում է Հայաստան։ Այստեղ կարելի է ենթադրել, եւ օրինակ մեր գիտնականներից Բաբկեն Հարությունյանը նույնիսկ այդ մի շատ համոզված լինելով հոդված հրատարակեց եւ ուղղակի վերնագրել էր Վարդան Թագավոր Հայոց։ Կարելի է ենթադրել, որ այդ ընթացքում հայերը հրճակել էին Վարդան Մամիկոնյանին թագավոր։ Իհարկե միայն ենթադրել, որովհետև փաստ չունենք, որովհետև պարսկական կառավարության այդ մեծ մտահոգությունը 80-90 հազարանոց բանակ ուղարկել մարտական փղերով եւ մատյան գնդով, սա բնականաբար անհապաղ պետք է ոչնչացներ թագավոր նպատակուներ անհապաղ ոչնչացնելու թագավորության վերականգնման փորձը Հայաստանում։ Գիտեք, որ ճակատամարտը տեղի ունեցավ 451 թվականին։ Նախ ես կխնդրեմ քարտեզը ցույց տան։ Հարավից պարսկական զորաբանակը մտավ Մուշկան Նիսալավուրտի գլխավորությամբ, հիմա դուք տեսնում եք քարտեզի վրա։ Հարավից շարժվեց դեպի Հայաստան, հեր գավառից շարժվելով ավելի հյուսիս հասավ մինչև Արտաս գավառը, Վասպուրականի Արտաս գավառը, Տղմուտ գետի ափին, որտեղ բանակեց։ Հայկական կողմը ուներ 66 հազարանոց բանակ եւ ավարայի ճակատամարտը, դուք հիմա տեսնում եք դեղին ֆոնի վրա, ավարայի ճակատամարտը, որ տեղի ունեցավ, Վարդան Մամիկոնյանը որոշեց գնալ այսպես շատ վճռական գործողությունների։ Ընդ որում, այստեղ էլի դժվար է գնահատականներ տալը, որովհետեւ գուցե թե այս դեպքում, ասենք, ինչպես տեսնում ենք, հետո Վահան Մամիկոնյանը արեց, գուցե թե պարտիզանական մարտավարությունը ավելի նախընտրելի էր, պարսկական ուժերը ջլատելու, բայց Վարդան Մամիկոնյանը կողմնակիցներով դուրս եկավ բաց դաշտ եւ 451 թվականի մայիսի 26-ի առավոտյանը սկսած այդ ճակատամարտում նախահարցակ եղավ, ընդ որում անցնելով Տղմուտ գետը։ Սա եւս ռազմավարական առումով մի քիչ տարօրինակ է, որովհետեւ գիտեք, զինվորը, երբ որ մտնում է ջուրը, բնականաբար թրջված շորերը իր մարտունակության վրա անդրադառնում են, բայց այստեղ թերևս մարտական ոգին այնքան մեծ էր, որ նաեւ դա այսպես անտեսեցին եւ Վարդան Մամիկոնյանը իր կողմնակիցներով 66 հազարանոց բանակով գնաց ուղիղ ճակատամարտի։ Ճակատամարտի վերաբերյալ ունենք բազմաթիվ տեղեկություններ, ես հիմա պիտի խնդրեի մի օպերատորին մի հատված մեզ ցուցադրել, մեզ արդեն հայտնի մեր եթերում մենք ունեցել ենք այդ ֆիլմից հատվածներ, Մատենադարան շատ գեղեցիկ ֆիլմից մի հատված, որտեղ Եղիշեի գործն է ներկայացվում եւ Սոս Սարգսյանի ձայնով դուք կլսեք Եղիշեի գնահատականը ավարայի ճակատամարտի նկարագրությունը եւ կշարունակենք, խնդրեմ։ Զինվորները մարտի են գնում, կանայք նրանց հաց ու ջուր են հասցնում, բայց սա ինչ գիրք է, որ նույնքան անհրաժեշտ է մարտում, որքան հացն ու ջուրը, որքան զենքը։ Եղիշե, 5-րդ դար, Վարդանի եւ Հայոց պատերազմի մասին։ Սրանք ոչ միայն մագաղաթին գրված տողեր են եւ ոչ էլ միայն պատմություն 451 թվականի ապստամբության մասին, սա հերոսական մի ձոներք է, որ շնչում է ազգային եւ բարոյական արժանապատվությամբ։ Լսենք, թե ինչ է ասում Վարդան զորավարը ճակատամարտից առաջ։ Արտաղաչում եմ ձեզ, իմ քաչ նիզակակիցներ, չերկնչեք ու չվախենաք հեթանոս բազմությունից, ոչնչացնենք նրանց զորությունը, իսկ եթե հասել է ժամանակը մեր կյանքը սուրբ մահով ավարտելու, ընդունենք ուրախ սրտով, միայն թե արիությանն ու քաջությանը վախկոտություն չխառնենք։ Ուրիշի ասած լուրերից չեմ այլայլվել, այլ ես ինքս անձամբ տեսա, գրում է Եղիշեն։ Ականատեսի վկայությունը չէ արդյոք, որ այնքան հուզիչ է դարձնում նրա պատումը։ Երկու կողմերն էլ մեծ բարկությամբ զայրացած եւ չարությամբ միմյանց վրա հարձակվեցին, աղմուկն ու աղաղակը ճայթում էին ինչպես իրար խառնված ամպեր, եւ ձայների դղրդյունը շարժում էր լեռների քարանձավները, բազմաթիվ սաղավարտներ ու զրահապատված զորականների զենքերը փայլում էին ինչպես արևի ճառագայթների շողեր, նաեւ բազմաթիվ սուսերների շողալուց եւ բազմախուռն նիզակների ճոճվելուց կարծես ահագին կրակ էր թափվում երկնքից,
ով կարող է պատնել ահավոր ձայների մեծ իրարանցումը և թե ինչպես վահանավորների թնդյունն ու աղեղների լարերի ճայթյունը խլացնում էին բոլորի ականջները։ Մահ իմացյալ անմահությունը, մահ ոչ իմացյալ մահ։ Ահա թե ինչ զգացումներ է բորբոքել Եղիշեի գիրքը հայոց պատմության ողբերգական ժամանակներում։ Սիրելի հայրենակիցներ, շատ գեղեցիկ այս հատվածը դիտելուց հետո, բնականաբար բոլորս գիտենք, որ ավարայրի ճակատամարտը ավարտվեց մեզ համար, ինչպես ընդունված է ասել, ռազմական պարտության, բայց բարոյական հաղթանակով։ Ես կուզենայի, որ մենք շատ ավելի սթափ նայենք այս բոլոր հարցերին, մանավանդ որ զուգահեռներ պետք է անցկացնենք։ Նախ մեկ ուրիշ տարածված սխալ մեր բոլոր դասագրքերում, բոլոր գրքերում անխտիր նշվում է զոհերի թիվը։ Հայկական բանակը տվեց 1036 զոհ, պարսից բանակը տվեց 3544։ Դրանով եւ անդադ ընդգծում է, որ պարսիկները եռակի ավելի շատ զոհ տվեցին։ Սիրելի հայրենակիցներ, Եղիշեին ուշադիր կարդացեք, 1036 հոգի, դա միայն նախարարական տներից, միայն այդքան ազնվական զոհվեց։ Իսկ թե ինչքան զոհվեց Ռամիկ ժողովուրդ, դրանց թիվը անհամեմատ ավելի շատ պիտի լինի։ Մեզ պետք չի ինքնախապեյությամբ զբաղվել։ Երբ որ կարդում եք Եղիշե, շատ որոշակյորեն նշում է, ասենք, Ամիկոնյաց տոհմից քաջն Վարդանը, այսքան քաջերով։ Եվ երբ որ այս բոլոր տոհմի ներկայացուցիչներին ազնվականները նշվում են, վերջում գումարը 1036 է։ Բայց 1036 միայն ազնվական, բա մնացած ժողովուրդը։ Երբ որ մենք գիտենք, ասենք, ազնվականությունը Հեծելազորի մեջ էր ընդգրկվում, իսկ հետիոտն բանակի մեջ, հետևակի մեջ ընդգրկվում էր սովորական ժողովուրդը, եւ որպես օրինաչափություն, ասենք, 1:5 հարաբերակցություն ունեին։ Այսինքն հայկական հայերի զոհերի թիվը անշուշտ ավելի մեծ պետք է լիներ։ Սա անիմաստ ուղղակի բանը, հայրենասիրություն պետք չի անել այստեղ եւ իրականությունը պետք է ներկայացնել։ Հիմա տեսեք, մյուս քայլը մեզ համար, որ շատ ծանր եղավ, նախ պիտի ասել, բացառիկ հերոսական այս ճակատամարտում հայերը իրենց քաջությունը դրսևորեցին, բայց ուժերը խիստ անհավասար էին, որից հետո մենք տեսնում ենք, հայերը քաշվում են, բարձրանում են լեռներ եւ շարունակում են պարտիզանական կռիվները, մասնավորապես գիտենք, որ Տայքում, Արցախում, Տմորիքում, այսպես շատ մեծ պարտիզանական կռիվներ շարունակվում էին։ Ապստամբությունը ղեկավարած ազնվականների մի մասը զոհվեց, մյուս մասը ձերբակալվեց եւ Տիզբոնում տեղի ունեցավ դատավարություն։ Տիզբոնի դատավարության ժամանակ կանչվեց որպես վկանայev Վասաքսյունին եւ մի տարօրինակ բան տեղի ունեցավ, երբ որ Վարդան Մամիկոնյանի կողմնակիցներին դատում էին, նրանք հանեցին եւ սեղանին դրեցին ապստամբության հետ կապված փաստաթղթերը եւ դրանք բոլորը կնքված էին Վասաքսյունու կնիքով եւ ստորագրված էին նրա կողմից։ Այսինքն ապստամբության սկզբնական շրջանի փաստաթղթերն էին եւ իսկային ժամանակ ապստամբության ղեկավարը իսկապես Վասաքսյունին էր։ Ինչ արեցին, 13 նախարարների ցմահ բանտարկեցին եւ 8 հոգեվորականների։ Սակայն 454 թվականին 3 տարի անց, երբ որ հոները մեծ պատերազմ սկսեցին պարսիկների դեմ, պարսից արքունիքին շատ անհրաժեշտ էր հայոց այրուձին եւ 13 նախարարները ազատվում են, իսկ 8 հոգևորականներին նահատակեցին եւ նրանք հայտնի են հենց իրենց նահատակության, որոնց հիշատակը մեր եկեղեցին ամեն տարի նշում է։ Դրանից հետո մենք տեսնում ենք, որ ավարայրից հետո Պարսից արքունիքը այնուամենայնիվ գնաց զիջումներին, եւ այստեղ է մեր մատնանշած բարոյական հաղթանակը, որ Պարսից հսկայական պետությունը չկարողացավ կոտ հայերի դիմադրությունը եւ դադարեցրեց կրոնափոխության հարկադրանքը։ Այո, բայց դադարեցրեց ընդամենը 20 տարով, եւ տեսնում ենք 470-ական թվերին կրկին նորից կա նույն կրոնափոխության հարկադրանքը, որի դեմ այս անգամ ծագում է Սահակ Բագրատունու եւ Վահան Մամիկոնյանի գլխավորած ապստամբությունը։ Սահակ Բագրատունին զոհվեց ապստամբության ընթացքում, նա Մովսես Խորենացու գրքի մեկենաս հայտնի գործիչն է, իսկ Վահան Մամիկոնյանը շարունակեց մինչեւ հաղթական ավարտը, եւ դրա համար մեր պատմության մեջ հայտնի է Վահանանց պատերազմ անունով։ Հիմա տեսեք, երբ որ մենք փորձում ենք այսպես մի հայաց գցել, տեսնում ենք, որ անշուշտ կան մեր ունեցած այսպես ավանդական ընկալումների մեջ կետեր, որը տարօրինակ է, որոնք տարօրինակ են հնչում, կամ գուցե ասենք հակասություններ կան։
Մեր մատենագիրներին, երբ որ ուշադիր կարդում ենք, տեսնում ենք, որ հենց արդեն 5-րդ դարում որոշակի այսպես անհասկանալի հատվածներ կան։ Վասակ Սյունու մասին 5-րդ դարի մեր պատմիչներից գրում է 3 մատենագիր։ Եղիշեն Փարպեցին հայտնի է, որ կապված ապստամբության հետ եւ երկուսն էլ կողմ լինելով Վարդան Մամիկոնյանին, բնականաբար նրան ներկայացնում են որպես դավաճան։ Բայց մինչև 450-51-ի ապստամբությունը մեզանում գրվել է Կորյունի Վարք Մաշտոցին։ Ես հիմա ուզում եմ կարդալ այն տողերը, որտեղ ներկայացնում է Կորյունը Վասակ Սյունուն։ Այն ժամանակ Աստված տվեց, որ Սյունիքի իշխանության գլուխ անցավ Քաջն Վասակը, խոհուն ու հանճարեղ եւ կանխագետ, աստվածային իմաստության շնորհքով օժտված մի այր։ Տեսեք, Վասակ Սյունու մասին է գրաբար բնագրում այր խորհրդական եւ հանճարեղ եւ հառաչիմաց շնորհատուր իմաստությամբ Աստծո։ Ես ուզում եմ ուշադրություն հրավիրել հառաչիմաց կանխագետ բառին, այսինքն խոսքը քաղաքական հերատեսության մասին է, եւ այստեղ շարունակում է, որ ինքը ինչպես հայրը որդուն մեծարում էր Մաշտոցին եւ հսկայական գործեր արեց, որ Մաշտոցի առաքելությունը Սյունիքի տարածքում լիարժեք տեղի ունենար։ Այստեղ բնականաբար հարց է ծագում այդ աստվածային իմաստությամբ շնորներով լեցուն անձնավորությունը, հանճարեղ, կանխագետ, խոհական, խոհուն անձնավորությունը ինչպես հանկարծ սատանա դարձավ։ Միաննշանակ այսպես տեսնում ենք, որ հետագա ավելի այսպես գնահատականներ են դրանք, իսկ այս իրադրության մեջ մենք պետք է տեսնենք, թե ինչ բաց թողումներ թույլ տվեցին եւ Վարդան Մամիկոնյանը եւ Վասակ Սյունին, որտեւ այնուամենայնիվ ապստամբության սկզբնական շրջանի առաջնորդը Վասակ Սյունին էր, եւ ինչպես ասեցի 451 թվի Տիզբոնի դատաբարության ժամանակ Պարսի Արքունիքին հենց ներկայացրեցին նրա փաստաթղթերը, նրա ստորագրած փաստաթղթերը, որի պատճառով ինքը գահանկեց արվեց, նրա փոխարեն Պարսիկ մարզպան նշանակվեց Հայաստանի վրա։ Հիմա տեսեք, ինչ դասեր է մեզ տալիս ավարայերի պատմությունը, որովհետեւ ես անցած հաղորդման ժամանակ էլ ասեցի, մեզանում տարօրինակ մի բան կա։ Մենք այս ճակատամարտը մեր պատմության մեջ որակվում է որպես գոյամարտ եւ երբեմն հպարտանում ենք դրանով։ Եթե հիմա դուրս գանք փողոց եւ հարցնենք ամեն մի հայի ավարայերի ճակատամարտ, գոնե լսած պետք է լինի, բայց եթե հարցնենք օրինակ Արբելայի ճակատամարտ կամ ասենք Ադրաբանայի ճակատամարտը, որոնցով Տիգրան Մեծը ջարդեց ասենք հսկայական Պարթեստանին, ինչը որ հռոմեական բոլոր կայսրերը երազել են, բայց ոչ ոք չի կարողացել անել, մեր ժողովուրդը ըստ էության տեղյակ չի։ Կամ ասենք 72 թվականի Դամասկոսի ճակատամարտի մասին, եթե հարցնենք Տիգրան Մեծի, էլի մեր ժողովուրդը տեղյակ չի։ Այդ ճակատամարտով ինքը ջարդեց Նաբաթեական թագավորության զորքերին, որը Կարմիր ծովի ափին է գտնվում, եւ Տիգրանյան աշխարակալությունը տարածվեց ինչեւ Կարմիր ծովի ափերը։ Մենք չգիտենք մեր մեծ հաղթանակների մասին եւ մենք դրոշ ենք դարձնում մեր գոյամարտերից։ Գոյամարտը մի կռիվ է, որի ժամանակ հո գոյությունը վտանգվում է։ Այնուամենայնիվ ինչ տեղի ունեցավ, որ 428 թվականին դեռևս պետություն ունեցող Հայաստանի գոյությունը վտանգվեց դրանից ընդամենը 22 տարի հետո։ Տեսեք, որ նայում ենք ինչ դասերը այսօր դա մեզ տալիս, մեր իրականությանը տալիս։ Առաջինը արդեն նշեցի, մեր պատմության մեջ մենք առաջին դարից, կոնկրետ 64 թվականից սկսում ենք մի սխալ, որը հետո չենք շտկում եւ դա մի տեսակ այսպես քրոնիկական է դառնում ես համար։ Դա այն էր, որ Հայաստանի ճակատագրին պետք չէ, որ թույլ տրվեր, որպեսզի մասնակից դառնար հարևան պետությունը։ Հարևան պետությունը միայն իր շահերը պետք է հետապնդի։ Իսկ Հրանդայի պայմանագրով փաստորեն Հռոմը եւ Պարթևստանը ուղիղ սկսեցին միջամտել Հայաստանի ճակատագրին, ինչը մինչ այդ երբևէ տեղի չեր ունեցել։ Սա շատ նման իրավիճակ է այսօրվան, ես դրա համար եմ այսօր սա շատ կարևորում, որովհետեւ գոնե այս վերջի դեպքերը, հատկապես մարտյան դեպքերի ժամանակ, բոլորիս համար էլ ակնհայտ էր, որ այստեղ խոսքը գնում է Հայաստան տարածքի նկատմամբ Ամերիկայի եւ Ռուսաստանի հավակնությունների մասին։ Եվ հասկանալի է, որ Վրաստանը եւ Ադրբեջանը պրո արևմտյան դարձնելուց հետո, որպեսզի ամբողջ Անդրկովկասը, հետո էլ ամբողջ Կովկասը Ամերիկան կարողանա պոկել Ռուսաստանից, պետք է ամեն ինչ անել Հայաստանը վերցնելու համար։ Եվ այստեղ ըստ էության Հայաստանում բախվում էին ամերիկյան եւ ռուսական շահերը, իսկ արդյունքում տուժում էր մեր ժողովուրդը եւ շարունակում է տուժել այսօր։ Ինձ երեք մեր ընկերներից մեկ Ամերիկայից էր զանգ տալիս, ասում է, չես պատկերացնում, ինչ լարվածություն է շարունակում տան մեջ մարդուկին, եղբայր ու քույր իրար հետ, մեկը այս կողմից է, մեկը այն կողմից է, երբ որ սիրելի ժողովուրդ, պետք է հասկանանք մի բան, երկու հակամարտության մեջ մեր ազգային շահը չկա։
Եվ այսօր, երբ որ մենք նայում ենք մեր քաղաքական էլիտան, ցավով պիտի արձանագրել, որ համարյա բոլորի մասին ասում են, սա պրոռուսական է, սա պրոամերիկյան, սա պրոֆրանսիական։ Ուզում ես հարց տալ, բա ո՞րն է պրոհայկականը։ Եվ այստեղ մենք ունենք շատ լուրջ խնդիր։ Հասկանալի է, փոքր պետություն լինելով, երբ որ հայտնվում ես մեծ պետությունների շահերի բախման կիզակետում, դու պետք է ինչ-որ քայլերի գնաս, բայց դրանից պետք է շահի քո ազգը։ Օրինակը Թուրքիան։ Տեսեք, Թուրքիան 1918 թվականին պարտվելով առաջի համաշխարհային պատերազմում, ինչպես ասում են, մեռած երկիր էր, բայց այդ մեռած երկիրը շատ լավ կարողացավ խուսանավել, սկզբում դաշնակցում էր Քարյակ միության հետ, հետո անցավ բոլշևիկյան Ռուսաստանի կողմը, հետո Անտանտի երկրներին որոշակի զիջումներ արեց, արդյունքում մերցրեց հայկական հարցը եւ քրդական հարցը։ Եվ այսօր բավական մեծ տարածքների վրա այսօր գոյություն ունի Թուրքիայի Հանրապետություն։ Տեսեք, շատ լավ օրինակ է, անկախ նրանից, նրանք մեր թշնամիներ են, բայց արել են մի բան, որից սովորելու բան ունենք։ Մեծ պետությունների հակասության մեջ իրենք առանցքում պահեցին իրենց ազգային շահը։ Մեր քաղաքական էլիտայում դա այսօր չի նկատվում, ցավոք սրտի, եւ սա պիտի լինի մեր կարևոր դասերից մեկը։ Տեսեք, ավարայի տված դասերից մեկը ինչ որ շատ կարևոր է, նախ 428 թվականի դավաճանությունը։ Նախարարները դիմեցին օտար պետությանը, որ ավելի լավ է մեր թագավորին հանեք, մեզ դրեք մի բան, պարսիկ մարսպան։ Ես հիշում եմ 90-ական թվերը, երբ որ Հայաստանում տնտեսական վիճակը շատ ծանր էր, այդ ժամանակ կոմունիստները սկսեցին Հայաստանում ստորագրահավաք հավաքել Ռուսաստանին միանալու առաջարկով։ Պատկերացնում եք, նոր անկախ երկրում եւ մոտ 1 միլիոն ստորագրություն հավաքեցին, բարեբախտաբար հանրաքվե չեղավ, թե չէ կարող է իսկապես շատ ծանր հետևանքներ մենք ունենայինք։ Այսինքն, այս պայմաններում պետք է միշտ մեր համար ֆիքսենք մի բան. մեր ունեցած վատ ղեկավարը, բայց հայ ղեկավարը, եթե ինքը էությամբ հայ է, շատ ավելի նախընտրելի է, քան թե ամենալավ օտարազգին, որովհետև երբ որ նա հաստատվեց Հայաստանի իշխանության ղեկին, մի քանի տարի հետո պետք է իրականացնի իր ազգային շահերը, ինչպես որ տեսնում ենք։ 428-ին վերացավ թագավորությունը, նշանակվեց մարզպանություն, դարձավ Հայաստանը մարզպանություն։ Նախ Հայաստանը կտրտվեց, մի շարք տարածքներ անջատվեցին, որից հետո մենք տեսնում ենք արդեն հայերի ներքին մտան մեր ընտանիքը, այսպես ասած, եւ մեր ներքին գործերին սկսեցին պարտադրել հավատք, սկսեցին պաշտոնանկանել արժանավոր հայ իշխանների, նրանց փոխարեն նշանակել կամ դավաճանների ուրացողների, կամ էլ թե չէ ասենք պարսիկների։ Այսինքն մենք այդ վտանգը ունենք բնականաբար։ Երրորդը, որի վրա կուզենայի որպես կարևոր դաս մեր ուշադրությունը հրավիրեին, դա հույս չդնել ուժի վրա, որը անկանխատեսելի է, ավարայի ամենամեծ սխալներից մեկն էր 450-51-ի ապստամբության։ Տեսեք, ապստամբության ծրագիրը արդեն ասացի, փաստորեն հիմնվում էր արևմուտքից Բյուզանդիայի վրա, մենք հյուսիս արևմուտքից պետք է հարձակվենք հյուսիսից հոները։ Երբ որ Բյուզանդիան դավաճանեց, մենք փաստորեն կանգնեցինք փաստի առաջ եւ ապստամբությունը պարակտվեց հենց դրանից հետո։ Հիմա տեսեք, մեր գլխավոր հաշվարկը արված է ուժի վրա, որը մեզնից կախված չէր եւ ան կանխատեսելի էր։ Սա ոչ միայն ժողովուրդների կյանքում, ամեն մեկի սանձնական կյանքում էլ պետք է սկզբունք լինի։ Երբ որ ճակատագրական խնդիր ես ուզում լուծել, չի կարելի հաշվարկ անել մի ուժի վրա, որը անկանխատեսելի է։ Իսկ մենք այդ սխալը արեցինք։ Դրանից հետո այդ սխալը շարունակում ենք, թող չթվա, թե 450-51-ին տեղի ունեցած մի բան է։ Ես հիմա բերեմ ավելի մոտ ժամանակների օրինակներ։ 1914-18 թվականները, տեսեք, միայն Ռուսաստանի բանակում կռվում էր 200,000 հայ։ Անտանտի մյուս երկրների, Անգլիայի, Ֆրանսիայի բանակներում կռվում էր ևս 50,000։ Այսինքն միայն մեկ կողմում, Անտանտի կողմ 250,000 հայ զինվոր էր կռվում։ Ամբողջ հույսը դրված էր Ռուսաստանի վրա։ Ռուսները մեծ խոսք էին տվել ինքնավար արևմտյան Հայաստան։ Հետո Ռուսաստանը անկանխատեսելի երկիր է։ Տեղի ունեցավ բոլշևիկյան հեղաշրջումը։ Զորքերը ամբողջությամբ հետ քաշեցին եւ ռազմաճակատի վրա մնաց ընդամենը մոտ 10,000 հայ կամավոր։ Բոլշևիկներից էլ զենք ստանալով թուրքերը սկսեցին հարձակումը եւ մենք պարտության վրա կրեցինք։ Այս այն դեպքում 18 թվականին, երբ որ ժամանակակիցները միաբերան վկայում են, որ Թուրքիան մեռած երկիր է, եւ եթե Ռուսաստանի բանակում կռվող 200,000 հայերի կեսը, 100,000-ը այստեղ լիներ, Թուրքիան մենք վաղուց լծրել ենք միջերկրական ծովը, վերջացել էր այսօր քարտեզի վրա Թուրքիա պետություն չպետք է լիներ։ Մինչդեռ լրիվ հակառակը տեղի ունեցավ, որովհետեւ ամբողջ հույսը դրել էինք ռուսական բանակի վրա։ Այս պատմություն չի, տեսեք, հիմա կմտածեք, հա, իսկապես 90 տարի առաջ տեղի ունեցած սխալները, բայց այսօր ինչ ենք անում։ Այսօր մեր սահմանները ովքեր են պաշտպանում։
Ռուսական զորքերը, չէ, ինձ համար բացարձակապես տարբերություն չունի, որովհետև երբ որ մի երկու անգամ առիթ եղավ, խոսում է ես մասին, հենց ասում ես ռուսական զորքն է պաշտպանում, ասում են լավ չի, որ ռուսական, բա հո ամերիկյանը չէր պահելու կամ հակառակը։ Սիրելի հայրենակիցներ, միևնույնն է, օտար զինվորն է, իսկ օտար զինվորը չի պաշտպանելու քո սահմանը, երբ որ շատ ճակատագրական եղավ կամ երբ որ իր ազգային շահերի հետ չհամընկավ։ Եթե վաղը մյուսօր Թուրքիան եւ Ռուսաստանը գնան նոր գործարքի, Հայաստանը զոհաբերության սեղանին է հայտնվելու, ոնց որ դա եղավ 21 թվականին օրինակ։ 21 թվականի մարտի 16-ի պայմանագրով Հայաստանից անջատվեցին, Թուրքիային միացրեցին Կարսի մարզը, Սուրմալուի գավառը, Նախիջևանի շրջանն էլ անջատվեց, միացվեց Ադրբեջանին։ Հետո դրան ավելացավ նաև Ղարաբաղը։ Հասկանում եք, եւ մենք դասեր չենք քաղում, բայց ինչի համար է այս պատմությունը։ Տեսեք, ավարայերի սխալը հույս դնել օտար ուժի վրա, որը անկանխատեսելի է, մենք շարունակում ենք կրկնել նաև 21-րդ դարում։ Մեր սահմանները այսօր պաշտպանված չեն հայ զինվորի կողմից, դա ռուսական բանակն է։ Իսկ երբ որ ռուսների ազգային շահը չհամընկավ մեր հետ, մենք հաստատ զոհաբերվելու ենք։ Մի վարքյան կարող եք չկասկածել։ Եվ այստեղ մենք լուրջ մտածելու բան ունենք։ Եվ ամենակարևորը, որը ավարայից մեզ մնացած դասերից պետք է լինի, դա ներ ազգային, նժդեհի ասած, ներ ցեղային բարոյականության խնդիրն է, որը մեզանում անհասկանալիորեն չի լուծվում։ Տեսեք, կարող եմ մի ամբողջ հսկայական շարք բերել ավարայից մինչև այսօր, ասենք 448-50 թվականների ապստամբությունը։ Գրիգոր Մամիկոնյանը սկսում է ապստամբությունը Աշոտ Բագրատունին նրա հետ, հետո Աշոտ Բագրատունն ասում է՝ «Մեր ուժերը բավարար չի, արաբները մեզ կարող են ճնշել»։ 3 տարի հետո 450 թվականին իսկապես արաբները ճնշում են, բայց մինչև այդ իրենց մեջ բախում տեղի ունեցավ։ Գրիգոր Մամիկոնյանը կուրացրեց Աշոտ Բագրատունին։ Հիմա դուրս է գալիս, որ Աշոտ Բագրատունին ճիշտ էր ասում, մեր ուժերը բավարար չէին, բայց մյուս կողմից Գրիգոր Մամիկոնյանն էլ էր ճիշտ, ինչքան ստրուկ պիտի ապրես, եթե առիթը ներկայացել է, ինչի՞ չես ապստամբում եւ անկախացնում երկիրդ։ Բայց տեսնում ենք, որ հստակորեն այստեղ սխալը երկուսի կողմից էր եւ նույն սեղանի շուրջ չնստելու այս կարողության բացակայությունն է, որ մեզանում քրոնիկական է դառնում։ Երբ որ 3 տարվա ընթացքում ունենք Պապ Թագավորի օրինակը, 3 տարվա ընթացքում արդի 90,000-անոց բանակ ստեղծեց։ Իսկ Տիգրան Մեծի ժամանակ բուն հայկական զորքի թիվը 100,000 էր, այսինքն 10,000 էր ընդամենը պակաս։ Կամ 1920 թվականը նայեք, ասենք Ադրբեջանը, Ադրբեջանում մուսավաթականներն են իշխում, մեր մոտ դաշնակցականները, երկուսն էլ սոցիալիստական ազգային բնույթի կուսակցություններ են։ Ադրբեջանցի բոլշևիկները նստում են ընդհանուր սեղանի շուրջ իրենց մուսավաթական եղբայրների հետ, որոշում են մի գիշերվա մեջ հայտարարում են կարմիր Ադրբեջան, 11-րդ բանակը մցնում են, մեզնից գրավում են Ղարաբաղը, Նախիջևանը, Զանգեզուրը, հետո Փարքաստու նժդեհի հետ վերցրեց Զանգեզուրը։ Եվ այս պայմանների մեջ, երբ որ նայում ենք բոլշևիկներ եւ հայ բոլշևիկներ եւ դաշնակցականներ, նույնիսկ կոնտակտ չեղավ նորմալ։ Եվ ասենք, այնպիսի հայ բոլշևիկ, ոնց որ ասենք Մոսկվայի համասան իրավաբանական ֆակուլտետն ավարտած ՉԿ-ի հիմնադիրներից Գևորգ Աթարբեկյաններ կարող է ասել, մենք 10 միլիոն կոտորել ենք հանուն համաշխարային հեղափոխության, պետք լինի 10 միլիոն էլ կկոտորենք, պետք լինի հայ ժողովրդին էլ կզոհաբերենք։ Տեսեք, ներ ազգային բարոյականության առումով ադրբեջանցները մեզնից ավելի բարձր գտնվեցին, ինչքան էլ որ մենք արհամարում ենք իրենց, բայց այդ հարցում մեզնից ավելի բարձր գտնվեցին։ Եվ այս ամբողջը, երբ որ մենք տեղափոխվում ենք այսօրվա իրականության վրա, տեսնում ենք մենք լուրջ բացթողումներ ունենք։ Եվ ամենակարևորը, մենք չենք զբաղվում մեր նոր սերունդը ազգային, ներ ազգային համերաշխության, բարոյականության ոգով դաստիարակելով, դա կլինի մեր միակ փրկությունը։ Իսկ այս հոգեբանությամբ, եթե պիտի շարունակվի, ասենք, պրոամերիկյան գործիչները շարունակեն իրենց համար պրոամերիկյան սերունդ մեծացնել, պրոռուսականը պրոռուսական սերունդ մեծացնի, հայ ազգը, Հայաստանը ապագա չի կարող ունենալ։ Սրանք ավարայից մեզ մնացած դասերն են։ Գուցե մի քիչ շատ սուր այսպես տոնայնությամբ ես ավարտեմ հաղորդումը, բայց սա իրականությունն է, որի շուրջ մենք չպետք է աչքերը փակենք։ Այսքանը, շնորհակալություն, մնացեք բարյավ։